պարզապես աշխատանքի տարբեր ուղղություններ եւ տարբեր պատասխանատվություններ կան եւ այդ առումով չէի ուզանալ մեկնաբանել, այսինքն դրանք տարբեր աշխատանք են։ Մի մարդը միտեղ լավ է աշխատում, ես դեռ այդքան էլ լավ չի աշխատում եւ մեզանից յուրաքանչյուրը իսկի իսկին հատկություններ ունի։ Որովե մեկին կարելի է որը դա նշանակել է նա արդյունավետ աշխատի եւ մեկ այլ տեղ այդքան էլ արդյունավետ չի աշխատի։ Շրջանակը գիտեք դիշկոգիցիան որն է, որ հարցերի հետ կապված է դիշկոգիցիան։ Ինչ է կարծում պարոն Վանեցյանի պարոն Վանեցյանի հրաժարականից հետո հետեված իր հայտարարությունը, դա քաղաքական է թե ոչ, որովհետև երբ որ մենք կարդում ենք ինքը քաղաքական տեսք ունի, նշանակություն ունի, բայց պարոն Վանեցյան ասաց, որ դա քաղաքական չէ։ Ձեր գնահատմամբ ունի քաղաքական հիմք թե ոչ։ Եվ դա քննադատություն որպես հա այս կառավարությանը, այսպես իշխանությանը համընդունում եք։ Կարծում եմ, որ մեկնաբանությունների համար պետք է դիմենք պարոն Վանեցյան։ Չէ, ձեր ընկալմամբ, հա դա քաղաքական հայտարարություն է թե ոչ։ Տեսեք, անդրադարձ եղել է այդ հայտարարությանը եւ ես չի զննան, որ եւս մեկ անգամ մեկնաբանություն է հայտարարությունը անողին իր հայտարարության մեկնաբանության մասին հարցեր տա։ Աննախարար, այս պաշտոնանկությունները կամ հրաժարականները համընկան, հա, նախաձեռնության հետ, որ ուժային կառույցները հետ այս ղեկավարները դառնան քաղաքական, այսպես պաշտոն, եւ մենք այսօր ականատես եղանք, որ ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակեցին։ Կա որոշում կուսակցությունում, ես ձեզ հարց ուղղեմ որպես կուսակցության ներկայացուցիչ, որպեսզի քաղաքական պաշտոններ, քաղաքական այդպես նշանակումներ արվեն եւ ինչ թեկնածությունների շուրջ խոսակցությունները գնում։ Ուրեմն նախաձեռնությունը վերվել է ազգային ժողով, ինչպես գիտեք, քննարկման փուլում է եւ դեռևս չի եկել կառավարություն քննարկման, այդպիսի քննարկում նաեւ տեղի չի ունեցել դեռևս ուսակցությունում, այդպիսի քննարկում դինելուն պես կարծում եմ տեղյակ կպահվի, թե հանրությանը, թե հրապարակ միջոցը։ Իսկ դուք ինչպես եք կարծում, պետք է լինի քաղաքական այդ պաշտոնները, թե ոչ։ Ուրեմն դրա մասին բազմիցս խոսվել է, կարծում եմ, որ վարչապետը բավարար մեկնաբանություններ տվել է։ Ձեր կարծիքով, էլի վարչապետին է չեն կարծում, ձերը։ Իմ կարծիքով երկու մոդելներ կարող են աշխատել, պետք է այս առաջնահերթությունը դնել։ Այս ամենը չի թույլատրում իշխանության ներքևի իշխողի տեսեք, կադրային փոփոխությունները ըստ էության արվում են։ Պետք է նաև նման որոշումների ընդունման տրամաբանությունը։ Արվում են աշխատանքային կարգով եւ կարծում եմ, որ այս կոնկրետ դրությունից իշխանությունը դուրս է եկել ուժեղացած։ Պարոն Արշակյան, ես դրա մասին եմ հակայում նաև հարցան արձակ։ ԱՁՊԵՏ-ի եւ ոստիկանական հրացնելու ուժեղացնում է իշխանության, այսինքն նրա այն նախարարությունների այն նախարարների հրաժարականների մասին եմ ամուրը գրում, այս մասով կառավարության նիստից հետո որևէ խոսակցություն եղել է տեղյակ երկրից։ Չեն կարող մեկնաբանել այդ հարցերը։ Եղել է այսինքն նախարարների հրաժարականների չէ։ Այն անդամներից դժգոհություններ չկան։ Այդպիսի քննարկում տեղի չունեցավ։